Մտածում եմ, որ նրան հարց եւ նրանց փոքրիկ խմբակի անդամներին պիտի մեր երկրում ուղղի միայն քննչական կոմիտեի հատուկ կարևորագույն գործերով քննիչը։ Բայց քանի որ մեր ձևաչափը նախատեսում է, որ մենք ենք կարանք հարցեր տանք, ես մի հարց կտամ։ Պարոն Սիմոնյան, դուք ձեր ադրբեջանցի գործընկերոջը Գաֆարովային հրավիրել եք Հայաստան, հավանաբար դա կլիներ 300,000-ից առաջի ադրբեջանցին, որ պիտի գա, չնայած արդեն մի խումբ էլ ա եկել, եւ ասել եք, որ նա ձեզ դեռ ոչ մի անգամ չի հրավիրել Ադրբեջան, բայց դուք բաց հաստատում եք դրել, որ եթե նա որևէ անգամ, չեմ վերջացրել, մի րոպե, մի րոպե, եթե նա հրավիրի, գնալու եք, հիմա օգոստոս, հունիսի 18-ից 19 Օրդուբադում վերադարձ արևմտյան Ադրբեջան կոնֆերանս է։ Եթե Գաֆարովան ձեզ հրավիրի, կարող ենք պնդել, որ դուք արդեն հաստատել եք ձեր մասնակցությունը այդ կոնֆերանսին։ Պարոն Սիմոնյան, պատասխանեմ։ Լուրջ չի։ Այսինքն չեք գնա, Գաֆարովան կանչի, դուք չեք գնա։ Ձեր հարցը լուրջ չի։ Այսինքն չի լուրջ չի։ Այդ կոնֆերանսը Ադրբեջանի իշխանությունները Պարոն Ղազարյան, պետք է պատասխանի, դուք լսեք, հետո ընդհանուր պատասխանեց արդեն։ Չէ, չեմ պատասխանել։ Ձեր հարցը լուրջ չի, բայց հարգելով ֆորմատը ես կշարունակեմ պատասխանել ձեր հարցին։ Ինձ եւ իմ գործընկերոջ մեր իրար հրավերելու պաշտոնական այցերի եւ այդ խոսակցությունները մշտապես եղել են, եւ ես վերահաստատում եմ, որ հրավերի պարագայում ես հարմար առիթի պարագայում կացուցել եմ եւ կհրավիրեմ մեր հարևան երկրի բոլոր մեր հարևան երկրների ներկայացուցիչներին Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետություն այցելելու, կարող եմ գաղտնիք բացել, վերջերս մի համաժողով էր անցնում Ադրբեջանում եւ իմ գործընկերը ինձ հրավեր է ուղղել, բայց ցավոք սրտի քարոզարշավի պատճառով ես մերժել եմ այդ համաժողովին մասնակցելու։ Այո, ցավոք սրտի, որտեվ մենք, այո, ցավոք սրտի, որովհետև ցավոք սրտի, որովհետև խաղաղությունը այն բանն է, որտեղ, թույլ տվեք ավարտեմ, այն բանն է, որտեղ քաղաքական գործիչները պետք է վերցնեն իրանց վրա պատասխանատվություն եւ մեր երկու ժողովուրդներին իրար որպես հարևան իրանց երկրներում ապրելու համար առաջին քայլերը։ Մի ժամ կա, կարա գնաք գաք։ Ես արձագանքեմ։ Դուք կհասցնեք գնաք։ Ուրեմն ես ուզում եմ տեղեկացնեմ, որ պարոն Սիմոնյանը հրավիրում է մի երկրի խորհրդարանի ղեկավարի Հայաստան, որը դեռևս Հայաստանի հետ ոչ միայն դիվանագիտական հարաբերություններ չունի, այլ որպես պետություն դեռևս չի ճանաչել։ Եվ Հայաստանի խորհրդարանում չկա Հայաստան-Ադրբեջան բարեկամության խումբ, իսկ Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարությունը, որը ստորագրել է Ալեն Սիմոնյանի քաղաքական ղեկավարը 2020 թվականի հուլիսին, Ադրբեջանը մինչ օրս ճանաչված է որպես Հայաստանի համար անվտանգային սպառնալիք ներկայացնող պետություն։ Ալեն Սիմոնյանը 2021 թվականին ստորագրել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության խորհրդան, լռություն, ես չեմ վերջացրել, լռություն, չեմ վերջացրել։ 2021 թվականին Ուրեմն Պարոն Սիմոնյան, սպասեք ավարտի նոր։ 2021 թվականին ինքը ստորագրել է Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների միջև համագործակցության հանձնաժողով, Պարոն Սիմոնյան, ավարտի հանձնաժողովի նախագահն է, Արցախի ազգային ժողովի նախագահին չի ընդունում, բայց Գաֆարովային, որը անվտանգության սպառնալիք ներկայացնող պետություն է, հրավիրում է։ Առաջի ադրբեջանցին 300,000։ Հասկանալի է, խնդրեմ։